Hesani Harapetucham Petakan, you come with Neri Comitei, Hetakunuchan, Yevo Operative, Hetakuchan, Varchuchana Shotakis Neri Gomit Pasahit Vele, Tantesakan Gortunuchan, the Muvats Hansa Gortuchan Hertakantek. Օրերս վարչություն օպերատիվ տվյալներ են ստացվել, որ հարկման հիմք հանդիսացող փաստաթղթերում կեղծտվյալներ ավելացնելու եղանակով կազմակերպվում է Ռուսաստանի Դաշնությունից Հայաստանի Հանրապետություն ներմուծել մեծ քանակությամբ հագուստ։ Կոմիտեի հետաքննության և օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցների կողմից մշակվել և ձեռնարկվել են լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Պարզվել է, որ ՀՀ ռեզիդենտ բեռնափոխադրող ընկերության միջոցով Հայաստանի տարածք է ներմուծվել շուրջ 6.5 տոննա քաշով չօգտագործված հագուստ, կոշիկ և բջջային հեռախոսի աքսեսուարներ, սակայն բեռն ուղեկցող փաստաթղթերում դրանք ներկայացվել են որպես օգտագործված ապրանքներ, էականորեն ցածր հաշիվ ապրանքագրային արժեքով և ձևակերպվել են 30 տարբեր ֆիզիկական անձանցանունով։ Պարզվել է, որ հիշալ ֆիզիկական անձինք չեն հանդիսացել ներմուծված բեռի իրական շահառուները, այլ ապրանքները փաստացի պատկանել են Հայաստանում ձեռնարկատիրական գործունեություն իրականացնող հարկ վճարողների։ Բեռը տարբեր ֆիզիկական անձանց անվամբ ձևակերպելու միջոցով փորձ է կատարվել խուսափել հարկային հսկողությունից և հարկային պարտավորությունների վճարումից։ Արևույթ հանցագործության դեպքի արդիվ պեկ հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչությունում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածով, ներմուծված ապրանքն արգրավվել է։ ԵԱՏՄ անդամ պետություններից ապրանքներ ներմուծող հարկ վճարողներին պեկը հորդորում է բարեխղճորեն հայտարարել հարկման բազաները և վճարել հարկերը հարկային օրենսգրքով սահմանված կարգով։ Հակառակ դեպքում կիրականացվեն հարկային հսկողության միջոցառումներ։ Կատարվում է հետաքննություն, միջոցներ են ձեռնարկվում հանցավոր շղթայում ներգրաված անձանց շրջանակը պարզելու, ինչպես նաև պետությանը պատճառված վնասի վերջնական չափը հստակեցնելու ուղղությամբ։ Հետագա եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։